հեռանկարի տաղավարում է Արցախի ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, շնորհակալություն պարոն Ղուլյան։ Հայաստանի եւ Արցախի խորհրդարանների համագործակցության թեմայով եք այստեղ, ինչ ոլորտներ կան, որոնք որտեղ դուք կարող եք համագործակցել։ Մեր համագործակցությունը արդեն բավականին լավ ավանդույթներ ունի եւ կարելի ասել նաեւ նախապատմություն, բայց քանի որ անցած տարի Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած խորհրդարանական ընտրություններից հետո ձևորվել է նոր խորհրդարան, մենք պարզապես այս անցած ամիսները օգտագործել ենք որպես իրար ճանաչելու, իրար հետ ծանոթանալու, իրար նաև տեսակետներին ծանոթանալու մի այդպիսի նախնական ժամանակահատված, եւ երևի դրանից հետո եկել է ժամանակը, որ մենք փորձենք նաև մեր համագործակցության ամենաբարձր, այդպես կարելի ասել, կարգավիճակ ունեցող միջխորհրդարանական համագործակցության հանձնաժողովի նիստին հանդիպենք, եւ ինձ թվում է, որ մեզ հաջողվել է այս առաջին նիստին, 7-րդ գումարման Հայաստանի խորհրդարանի հետ առաջին նիստին, պարզապես շատ արագ այդպես մեզ հետարքրող ուզող հարցերի շարքին անդրադառնալ, բայց մենք որպես, քանի որ առաջիններ, փորձեցինք մեծ օրակարգ չընդգրկել, մեծ օրակարգ չունենալ, եւ հիմնական մեր թեման խորհրդարանական դիվանագիտություններ, խորհրդարանական դիվանագիտության անելիքները Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման համատեքստում, եւ ամփոփելով մեր գործընկերների նաեւ տեսակետները, նաեւ նրանց տպավորությունները, ուզում եմ ասել, որ մեզ հաջողվել է շատ հետաքրքիր եւ օգտակար քննարկումներ ունենալ, որովհետեւ մեր երկու խորհրդարանների հետաքրությունների շրջանակում նաեւ համատեղ մեր գործողությունների առանցքում, իհարկե այս տարիներին, ինչպես նաեւ անցած ժամանակահատվածում, Ղարաբաղյան հիմնախնդիրն էր նրա կարգավորման գործընթացը, եւ ինձ թվում է, որ այս առաջին այդպես թեմայի քննարկումը մեզ նաև ցույց տվեց, թե ինչպիսի ուղղություններ մենք կարող ենք ունենալ ապագայում։ Հայաստան-Արցախ համաժողով տեղի ունեցավ մայիսի սկզբին, դրա արդյունքները որևէ ձևով կարող եք մեկնաբանել կամ ինչ-որ ձևով ինչպես եք տեսնում։ Երևի նկատի ունեք ռազմավարական դաշինք այդ խորհրդաժողովը։ Երևի դժվար է դա անվանել միայն Հայաստան-Արցախ այդպես համաժողով, որովհետև կարծում եմ, որ հրավիրման շարժառիթները բոլորովին ուրիշ էին կոնկրետ թեմայով, նաև ապագայում Հայաստան-Արցախ ռազմավարական այդպիսի դաշինք ունենալու հեռանկարիներ միտված, ես կարծում եմ, որ այս էտապում մեզ հաջողվել է ընդհանուր ուրվագծված նաև տեսնել, թե ինչ է մեզ սպասում ապագայում, ինչպիսի մարտահրավերներ ունենք, ինչ կարող է տալ այդ հարաբերությունների իրավական ամփոփումը, որովհետև բոլոր նախորդ տարիներին իսկապես մեզ հաջողվել է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության որպես երկու հայկական հանրապետությունների միջև ինտեգրման այդ կապերը հասցնել բավականին բարձր մակարդակի, եւ այս պահին էլ ես կարող եմ հպարտությամբ ասել, որ մենք հաղթահարել ենք արկա այդ մարտահրավերները, եւ այսօր բոլոր հնարավոր ուղղություններում, հատկապես եթե դրանք վերաբերվում են մեր ժողովրդի կենսագործունեության, օրինակ անվտանգության, տնտեսական զարգացման, միասնական ֆինանսական դաշտի, միասնական կրթական մշակութային այդ տարածքի համար ունենալ համանման լուծումներ, ինչը ինձ թվում է շատ կարևոր է, որովհետև մենք չենք կարող այսպիսի հարևանությամբ եւ այսպիսի շատ կարևոր պայքարի արդյունքում գնալ տարբեր ճանապարհներով։ Այսինքն ռազմավարական դաշինք անունով փաստաթուղթ, ձեր անձնական կարծիքով պետք է թե չէ։ Գիտեք, մենք մինչև հիմա էլ այդ հարաբերությունները կառուցել ենք նաև հիմքում ունենալով Արցախի եւ Հայաստանի տարբեր նախարարությունների, օրինակ խորհրդարանների միջև նույնպես կա այդպիսի համաձայնագիր, գերատեսչությունների, պետական հանրային կառավարման մարմինների միջև երկկողմ այդպիսի համաձայնագրերով։ Խոսքը վերաբերում է, թե ապագայում մենք ինչքանով ունենք այդ անհրաժեշտությունը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության միջև միջպետական պայմանագրի, ասենք, որևէ ստատուսով այդպիսի փաստաթուղթ ունենալու։ Ես կարծում եմ, որ մենք միևնույն է գալու ենք այդպիսի հանգրվանի, բայց ժամանակի առումով ես ճիշտ ասած որոշ վերապահումներ ունեմ, բայց կարծում եմ նախապատրաստություններ անպայման մենք պետք է այս փուլում կարողանանք կատարել։ Արցախում սպասում են մյուս տարի նախագահական ընտրություններ, կա արդյոք դրան նախորդող ու բնական լարվածություն ինչպես ցանկացած երկրում։ Ինձ թվում է, որ կա որոշակի լարվածություն այն իմաստով, որ
և քաղաքական գործիչները, և քաղաքական կուսակցությունները այս պահին որոշակի նախապատրաստություններ են փորձում իրականացնել, դա կատարում է բացահայտ, դա կատարում է առայժմ ինչ-որ ձևով գուցե ոչ այնքան կուլիսային, բայց իմ խորին համոզմամբ այստեղ ավելի շատ խնդիրը կապված է այն ընտրակարգի հետ, որը լինելու է հաջորդ տարվա համապետական ընտրություններին։ Մենք առաջին անգամ գնում ենք համապետական ընտրությունների նոր կարգի, դա 100%-անոց համամասնական ընտրակարգով ընտրվելի խորհրդարանն է, և նախագահական ու խորհրդարանական ընտրությունները մեկ օրում անցկացնելու այս նոր երևույթին, ինչ որոշակի նոր նաև խաղի կանոններ և պահվածք է թելադրում։ Այս իմաստով կարծում եմ, որ շատ ավելի մեծ անելիքներ ունեն կուսակցությունները, որովհետև նախորդ տարիներին եղած քաղաքական ներկապնակը, ինչքանով որ այսօր կարելի է եզրակացնել, առայժմ ամբողջովին չի ծածկում Արցախի քաղաքական դաշտը։ Ես կարծում եմ, կա բնական նախապատրաստության որոշակի այդպես գործընթաց, բայց կա նաև որոշակի արհեստական երուզեր, ինչը կարծում եմ նաև ապացույց այն բանի, որ դեռևս վաղ է վերջնական ինչ-որ գնահատականներ տալ, կամ ասել, թե ինչպիսի դասավորություն է ունենալու հաջորդ տարվա համապետական ընտրությունները։ Ես այս տաղավարում արդեն զրուցել եմ պարոն Հարությունյանի հետ, և կարծես թե նա հավակնություն ունի մասնակցելու ընտրություններին, իսկ դուք? Քանի որ մեր ընտրական համակարգը այնպիսին է, որ նախագահի թեկնածուներ առաջադրելու իրավունք ունեն և ստանում են խորհրդարանական ընտրությունների մասնակցող կուսակցությունները, ամեն ինչ կախված է կուսակցությունների կողմից այդպիսի աշխատանք տանելու այդ փուլին։ Ես արդեն առիթ եղել է, գուցե կրկնվեմ, բայց նույնպիսի աշխատանք և գուցե մի քիչ ավելի թափանցիկ տեղ ունենում նաև Արցախի ժողովրդավարական կուսակցության շրջանակներում, որի ղեկավարը ես եմ, և մենք նույնպես որոշակի քննարկումներ արդեն ունեցել ենք, ամենայն հավանականությամբ դա մի քանի առաջկա ամիսներին կամփոփի։ Այս պահի դրությամբ ես կարող եմ ասել, որ այդպիսի պահանջարկ կա, այդպիսի ձևակերպումներ տրվում են իմ գործընկերների կողմից, և ես չեմ բացառում, որ այո, երևի ես նույնպես կլինեմ նախագահի թեկնածուների ցանկ։ Նաև թեկնածուներից կարող է լինել անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը, նրա և Հայաստանի իշխանությունների միջև բավականին սուր երկխոսություն է տեղի ունեցել, ինչպես եք այն գնահատում։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս օրերին այդ հարցը բազմաթիվ անգամներ տալիս են, իհարկե ես չեմ եկել Երևան, որպեսզի մեկնաբանեմ իմ մյուս գործընկերների ասացները, բայց քանի որ դա որոշակի հնչեղություն է ստացել, ինչպես եւ նախորդ օրերին, ինձ թվում է, որ իհարկե պարոն Բալասանյանը ինքը երեք որոշակի սպառիչ պատասխան է տվել, նաև ափսոսանք հայտնելով, որ իր արտահայտությունները ընդունվել են որպես Արցախում որոշակի հակա այդպես հայաստանի հեղափոխական տրամադրությունների, և ասել է, որ ժամանակը կգա և երևի ամեն ինչ իր պատասխանները կունենա։ Ես չեմ կարծում, որ արտահայտությունների թիրախը եղել այն, որպեսզի ինչ-որ ձևով վիրավորվի կամ որևէ այդպիսի արտահայտություններ թույլ տրվի։ Արդեն ասել եմ այդ մասին, ովքեր գիտեն պարոն Բալասանյանին, ովքեր գիտեն նրա հարաբերությունը Հայաստանի նոր իշխանությունների հետ և Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ, նրանց մոտ երևի այդպիսի հարցեր չեն ծագում, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ ժամանակահատվածը շատ զգայուն է, և ամեն մի խոսք կարող է որոշակի նաև այդպես հետևանքներ թողել։ Արցախում հնարավոր է հեղափոխություն։ Գիտեք, Արցախում հեղափոխություն երևի արդեն եղել է հեղափոխություն իմաստով 1988 թվականին, և ես կարծում եմ, որ մենք առաջիկայում, քանի որ ունենք համապետական ընտրությունների հնարավորություն, ապա շատ ավելի հավանական եմ տեսնում բնականոն էվալյուցիոն ճանապարհով իշխանությունների ձևավորման այդ տրամաբանական գործընթացը։ Արցախի ներկա և նախկին նախագահները երեք դիմել են Հայաստանի երկրորդ նախագահ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու համար։ Հայաստանում հասարակական կարծիքը որոշ չափով, մեծ չափով տրամադրված է երկրորդ նախագահի դեմ։ Արդյոք դա ինչ-որ ռիկոշետով չի անդրադառնա նաև Արցախի ղեկավարների վրա։ Ես կարծում եմ և հույս ունեմ, որ չի անդրադառնա, ձեր ասած այդ իմաստով, որովհետև մենք չենք կարող չընդունել, որ
Այնպես ինչպես դուք նշեցիք, Հայաստանում կան տրամադրություններ եւ դրանք կարող են նաեւ իրարամերժ լինել։ Բարեբախտաբար մենք Արցախում նույնպես այս տարիներին անցել ենք ժողովրդավարական պետություն կառուցելու ճանապարհով եւ ունենք որոշակի հաջողություններ եւ անհնարին է հաշվի չառնել այն տրամադրությունները, որոնք կան Արցախում եւ այս իմաստով, քանի որ արդեն առիթ եղել է դրա մասին խոսելու, ես կարծում եմ, որ այդ ժեստը պետք է ընդունել այնպես, ինչպեսին կա։ Դա մարդասիրական, գործընկերային նաև քայլ է եւ որևէ միտում չի ունեցել եւ չունի ազդելու դատավարության վրա։ Սա պարզապես հնարավորություն է, երաշխավորություն, որպեսզի Հայաստանի երկրորդ նախագահի հանդեպ կիրառված կալանքը փոխարինվի մեկ այլ խափանման միջոցով։ Ամենակարևոր հարցը, հա, Արցախի հիմնահարցը, դրա վերաբերյալ երկում բանաձևին, ձևաչափին վերադառնալը։ Կա արդյոք աշխարհում, դուք շփվում եք նաև տարբեր եվրոպացի, ամերիկացի խորհրդանականների հետ, հասկացությունը, որ դա մեր քմահաճույքը չէ, որ դա իմ կամ ձեր ցանկությունը չէ, որ տեխնիկապես հնարավոր չէ այլ կերպ լուծել այդ խնդիրը, քան Արցախի մասնակցությամբ։ Մեզ համար դա այնքան տրամաբանական է, այնքան պարզ է, որ ինձ թվում է, մենք ներքին լսարանում իրար բացատրելու, պարզաբանելու կարիք էլ չունենք։ Խնդիրը այս անհրաժեշտությունը միջնորդներին ճիշտ ներկայացնելն է եւ բոլոր շահագրգիռ կողմերին, ովքեր ներգրաված են Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման գործընթացում, նրանց ներկայացնելն է։ Դուք ճիշտ նշեցիք, որ աշխարհում երևի տարբեր այդպիսի օրինակներ կան։ Ես ճիշտ ասած, ինչքան փորձել ենք գտնել, չկա այդպիսի մի կոնֆլիկտի լուծման շրջանակ, կոնֆլիկտի լուծման այդպիսի սխեմա, որտեղ կոնֆլիկտի հիմնական կողմը բացակայի։ Մեր դեպքում պարզ է, ես չեմ կարծում, որ այսօր մենք այդքան խորը կարող են գնալ հետ վերադառնալով, թե ինչպես է դա տեղ ունեցել։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ օբյեկտիվ տարբեր պատճառների արդյունքում Արցախը կարծես թե դուրս է մնացել բանակցային գործընթացից, չնայած եթե հետևենք միջնորդների տրամաբանությանը, նրանց այցելությունները Ստեփանակերտ, ամեն անգամ հանդիպումները Արցախի իշխանությունների հետ խոսում է այն մասին, որ Արցախը այնքան էլ դուրս մղված չէ եւ Արցախը այս կամ այն ձևով ներգրաված է բանակցություններին։ Ես կարծում եմ եւ համոզված եմ, որ եթե գործընթացը մոտենա արդեն բովանդակային հարցերի քննարկման ինչ որ մի ժամանակահատվածի, Արցախի մասնակցությունը իհարկե դառնալու ավելի անհրաժեշտ։ Եվ այստեղ ես կարծում եմ, որ մենք պարզապես պետք է դրան պատրաստվենք, պետք է կարողանանք ճիշտ հիմնավորումներ ներկայացնել, եւ այն ինչ որ անում են այսօր Հայաստանի իշխանությունները, Հայաստանի վարչապետը այդպիսի հիմնավորումներ է ներկայացրել, ես կարծում եմ, որ լրիվ տեղավորում է հենց այս տրամաբանության մեջ։ Չեմ կարծում, որ այս պահին կամ հաջորդ մեկ ամսում կամ նույնիսկ մեկ տարվա ընթացքում Ադրբեջանը պատրաստ կլինի ընդունել այդ իրողությունները, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է դադարենք դրա մասին խոսելուց։ Այստեղ մենք պետք է փորձենք մինչև վերջ գնալ եւ հասնել նրան, որպեսզի Արցախի հանրապետությունը որպես բանակցությունների անմիջական կողմ մասնակցի բանակցային գործընթացին։ Արցախի ճանաչումը տարբեր լրատվականներով ստանում ենք տեղեկություններ, որ այս քաղաքը կամ այս նահանգը կամ այս շրջանը ճանաչեցին անկախությունը ըստ էության։ Երբ կլինի այնպես, որ դա լինի մի ամբողջական երկիր իր խորհրդարանով, նախագահով, գործադիր իշխանությամբ, եւ վերջերս ձեր արտգործնախարարը նաեւ Լատինական Ամերիկայում էր, կարծես թե այդտեղ նույնպես կա ինչ որ առաջընթաց։ Շատ ցանկալի սցենար նշեցիք, որ մի օր ինչ որ մի երկիր, գործադիր իշխանություն, թե պարլամենտ կհայտարարի Արցախի ճանաչման մասին, բայց ցավով մենք այս գործընթացում այնպիսի բան ունենք, նախապատմություն ունենք, որ հազիվ թե այսօր Ադրբեջանի այդ կոշ քարոշչական արշավի պայմաններում որևէ երկիր իր վրա կվերցնի քաղաքական այդ համարձակությունը, եւ ես կարծում եմ, որ մենք այստեղ ստիպված են գնալու կաթիլ առ կաթիլ քարը ցակելու այդ ճանապարով, եւ ձեր ասած այդ բոլոր դրվագները, քաղաքների կողմից ճանաչումը, առանձին հանգների կողմից Արցախի հանրապետության անկախության ինքնորոշման իրավունքի հանդեպ բարյացակամ վերաբերմունքը, համակրանքը եւ նաեւ ոգեվորություն հաղորդելը, որ դա ճիշտ ճանապարհ է, սա կարծում եմ մեզ քայլ առ քայլ մոտեցնում է այդ գլխավոր նպատակին, եւ երևի թե սա է լինելու նաեւ ապագայում մեր ռազմավարությունը։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հեռանկարի տաղավարում էր Արցախի ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը։